2017 սեպտեմբերի 27-ը դորը քնի ճշը չեկել մաքուրով չլսենք որ տղեկը չկան գնաց ինչ եկան չտենայինք այդ արցունքները որ աչքերին եղան Հայաստան ջան հիմա ոնց ես արծա վախտի գոնե մի բուրկա այդ հիմա սարծախած ամաններից խավարում ա եկինքը քո բացից մեկ դերուսերը չի կորցրի Տեր ասված մեկը որսը ձերքը մեկը ոտքը մեկը տուն Մեկնել իր առանց դատան մեջ փողեն էր աչքում ով ծաղեց ես ողում չէ բդարավ կեղտոտ չտեն այն գիրոջս նկարը ընգած արունոտ ոստում զողում են տղեկը կեֆին անում լիքը մարդ հիմա էլ նոր տարվա արև դուր են անում ես դրանք հիմա կտող են որ քո անունը դարնա շուշա ինչ էլ փորձեք փոփոխել հասկացեք արդեն ուշա հիմա միտինգներ են անում յանի կորցրին տղուն բայց եթե կորցնեն չեն ելի գորա դեպոգը դուր 5000 այդ նրամները որով ծախվավ լիքը տուֆտա տղեկը ձեր համար է կրվում բայց սաղի զուրա ես մեր բախտա երևի կյանքի համար կռիվ կար սովորել ենք կաց աչքերին սովորել ենք ողջը տալ ու չենք տվել տղեկովը դուխները տեղը պահեք էդ ծախել են լիքը դուլեք որ իրանց չորը պահել մի կայլ են չեք գնացել չեք ասել ողը կտամ մի ամիս էլ ինձ կամ մոտը տգամ զենքո բարեկամ մոտը տգամ զենքո բարեկամ զենքո բարեկամ Մենք չենք պարտվել ես պատերազմը Եսի պրոստը պատերազմ է Դուք չեք հաղթել Մենք չենք պարտվել Ձեզ օգնել են մեզ դավաճանել Մենք չենք պարտվել պատերազմը Եսի պրոստը պատերազմ է Դուք չեք հաղթել Մենք չենք պարտվել Ձեզ օգնել են մեզ դավաճանել